Լինում է, չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման կարիք ուներ արտահայտելու իր զգացումներն ու հուզումները, և երբեմն դրանք անում էր հայհոյանքի միջոցով։ Բայց քանի որ մեր հերոսի երկիրը գտնվում էր արևելքի ու արևմուտքի ճիշտ մեջտեղում, հայհոյանքի հանդեպ վերաբերմունքը շատ տարբեր էր։ Ամուսինը լուրում ջեր, նա մռայլ էր չխոսքան, երբ խմում էր, հայհոյում էր, հիշում մորը տան պայման։ Ու թեև կես այհոյում էր, բայց իրոք առանց թույրի, վաղեմի սովորություն էր, մարդ պետք է արտահայտվի։ Մեր հերոսի հայրենիքում հայհոյել սովորեցնում էին մանկուց։ Հիմնական պատճառը ոչ թե այն էր, որ կյանքը չափազանց դժվար էր կամ վատը, այլ այն, որ հայհոյելը համարվում էր տղամարդկության նշան։ Իսկ քանի որ բոլորը վստահ էին, որ տղամարդ լինելը ամենաբարձր հատկությունն է, հայհոյանքը դառնում էր երեխաների բառապաշարի առաջին պաշարներից մեկը, վերածվելով ծնողների, բարեկամների և հյուրերի անհագուրախության։ Երեխան, երբ որ սկսում էր խոսալ, իհարկե նաև զվարճանքի համար, նրանք բան են, հայհոյանքներ են սովորացնում։ Տենց երևույթ դուք տեսել եք, չէ, հիշում եք, չէ, ասենք, որ մեկի տուն հյուր էր գալիս, հա, երեխուն հպարտան, ասում են, հլա, ինչ է սովորել, ասենք, ու միակ սենց 5 հարկանի հայհոյանք ու հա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 հ
որպես չափազանց ուժեղ սիրո դրսևորում։ Ասենք, պապը թորանը կարող էր մի այնպիսի հայհոյանք տալ, որ բոլորը կարմրեին, բայց դրանով հասկանային, որ պապի սերն ուրիշ է։ Իհարկե, այս ավանդույթը շատ յուրօրինակ ու հետաքրքիր էր, բայց նրա հիմնական բացատրությունն այն էր, որ մեր հերոսի հայրենիքում չկար սերն արտահայտելու ավանդույթ, ավելին, սերը դիտվում էր որպես թուլության նշան, որը կարող է բնորոշ լինել միայն կանանց։ Ինչ հետաքրքիր է քո անունը։ Հա։ Անունը։ Հա, քո անունը ինչ հետաքրքիր է, աս անուն։ Գագու անունը։ Ինչ է։ Գագու։ Գագուն որնա։ Որտա։ Ահա, չեմ, ես չասեմ անունը տասա թունիշ է։ Մի կողմից ի տարբերություն բարեկամ ժողովուրդների եւ հակառակ հայհոյանքի տարածվածությանը, մեր հերոսի հայրենիքում հայհոյանքին պատասխանելը չափազանց կարեւոր էր։ Հայհոյանքը կարող էր ավարտվել սպանությամբ, ընդ որում մեր հերոսի հասարակությունը դա համարում էր շատ նորմալ։ Այդ պատճառով մի չգրված օրենք կար, որ հայհոյանքը պետք է ունենա հստակ հասցեատեր եւ լինի չափազանց հասկանալի, թեև գեղարվեստականությունը այստեղ եւս շատ տարածված էր։ Չոսուն է։ Ինչ սավ Perfect. Խրյո։ Ինչ ասում։ Ես շատ եմ հասկանում ինչ ասում։ Քեդարսոկ, լեկալ հակրուտ։ Նոնեսոկ, խարայալեք, խոլենոֆապ։ Ի հայոան։ Հայոան։ Քեսինե։ Հայերեն քփուր տվեք բան հասկանա։ Մեր միջին վիճակագրական հերոսի երկրում տարածված էր այն կարծիքը, որ հայհոյելը ավելի շատ բնորոշ է ցածր խավերին։ Ոչ ոք չէր զարմանում, երբ հայհոյում էր մի որևէ բեռնակիր, բայց բոլորը հուզվում էին, երբ դա անում էր մտավոր աշխատանք կատարող որևէ մեկը։ Արա Մանուկյան, ինչի՞ քփվում։ Թե՞ քո սովորական տղու, դու կուլտուրական մարդ։ Լեսու շմայսի քրվեն ջայնը։ Բաթուրս քրֆում արա։ Ժամանակներ անցան, որոշակի արժեքներ փոխվեցին, եւ մեր միջին վիճակագրական հերոսը հանկարծ հայտնաբերեց, որ դեպի ժողովրդավարության պայծառ ապագա գնացող իր երկրում հայհոյանքն ընկալվում է որպես խոսքի ազատություն, անպատժելի է եւ նույնիսկ դարձել է առաջադեմ լինելու նշան։ Հատկապես երբ մարդիկ սկսեցին միմյանց հետ ավելի շատ շփվել սոցիալական ցանցերում, գուցե պատասխանատվության պակասից կամ երազանքի տղամարդ դառնալու ցանկությունից հայհոյողների թիվը կտրուկ ավելացավ։ Ավելին, հայտնվեց կանանց մի տեսակ, որ կյանքում հանդես էին գալիս որպես խիստ պարկեշտ կյանքով ապրող, բայց համացանցում չէին խորշում հայհոյանք տալուց։ Բնական է, որ հայհոյանքի առաջին չափաբաժինը պետք է ստանային քաղաքական գործիչները։ Դրանց ես պարզապես ուշադրություն չեմ դարձնում, որովհետև ինչ որտեղ ցանկացած հայհոյանք, ինչպես ասեմ, խղճահարություն է արտնացնում։ Սակայն հայհոյանքը չէր սահմանափակվում միայն քաղաքացիներ քաղաքական գործիչներ հարաբերություններով, շատ տարածված էր հայհոյանքը երթևեկության մասնակիցների միջև, հատկապես հանրային տրանսպորտի եւ սովորական վարորդների միջև։ Խնդիրն այնքան էր խորացել, որ նույնիսկ որոշ մշակութաբաններ եւ գրողներ հայհոյանքի համար փիլիսոփայական հիմնավորումներ էին փնտրում եւ գտնում։ Պրոշյանը, որ ռոմանտիկ գրող է հանդիսանում եւ այդ լուսավորական, ասենք թե այդ պարտադրող հաներից դեմ հանդիսանում, ուրեմն մի քանի իշտ նվիրել է ցույց տալու համար, թե ինչքան լավ բան է ուշում սեր։
Այդպես նույնիսկ Վիոլետ Գրիգորյանը Վահան Իշխանյանը չէին կարող այդքան համոզիչ փաստարկներ բերել, թե ինչքան լավ բան է Հատիսանում ուշուց։ Մեր միջին վիճակագրական հերոսը բոլորի պես տրվում էր հայհոյանքի տարածման գայթակղությանը, թեև հոգու խորքում հասկանում էր, որ դրանից ներհասարակական ապելությունը չափազանց ավելանում է, ինչը ոչ մի լավ բանի չէր կարող հանգեցնել։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։